Բարձր սարգելի հեռուստատեսողներ, Factor TV-ի հյուրը ռեժիսոր Ռուբեն Բաբայանն է, ողջույն պարոն Բաբայան։ Ձեր գնահատմամբ հասարակական միասնության, ընդհանրապես պետության կառավարության իմաստով արդյոք վտանգավոր իրավիճակ չէ, որ Հայաստանի քաղաքացիների 61%-ը որևէ քաղաքական կամ հասարակական գործ չի վստահում, այս տվյալներ ամեն դեպքում բերում էր միջազգային հանրապետական ինստիտուտը Հայաստանում սեպտեմբեր ամսին արած հարցումների արդյունքով։ Տեղորանում եմ միանշանակ պատասխանել, առավել ևս կարծում եմ, որ վստահել, չվստահելու հարց այդքան էլ կորեկտ չի։ Կարծում եմ մարդ առաջին հերթին պետք է վստահի ինքն իրեն։ Ձևավորիչ սեփական աշխարհայացք, սեփական ցանկությունները, ռեալ պրակտիկ։ Եվ հետո նոր ընտրի, թե քաղաքական գործիչներից, որը որ մասով է համապատասխանում այդ իր պահանջներին։ Իսկ վստահելը մեր մոտ հաճախակի ընկալվում է որպես փրկչի ընտրություն, հա՞, այ կգա այս մի քաղաքական գործիչը, կդառնա մեր փրկիչը կամ այս մեկը, հետո գալիս է խորը հիասթափություն։ Կարծում եմ, երբ այդ վստահություն ու փրկչի գաղափարը իրարից տարանջատվեն, արդյունքները կլինեն ուրիշ, բայց դրա համար երբի ժամանակ է պետք և աշխատանք սեփական անձի վրա։ Միգուցե խնդիրը նաև այն է, որ պարոն Բաբայան, մենք մեր հասարակություն վերջին 4 տարին անցել է տարբեր դաժանության սթրես տեստեր, հա՞, զոհեր, մարդկային կորուստներ, տարածքային կորուստներ, մշտական պատերազմի սպասումներ, քաղաքական լարվածություններ, ընտրություններ, հետընտրական զարգացումներ, և փաստորեն իշխանությունը, ընդդիմությունը մրցակցել են իբրև թե հանրությանը լուծումներ առաջարկելու շուրջ, միգուցե այդ լուծումները չեն եղել իրավիճակին համարժեք, այդ պատճառով վստահության այսքան ցածր ցուցանիշ կա, ամեն դեպքում ինչքան էլ ես ինձ վստահ եմ, ընտրում եմ նաև պատգամավորների կառավարության, որը պետք է կառավարի այս երկիրը, ինչ որ իմաստով իմ ճակատագիրը նաև նրան եմ, չէ՞ հանձնում։ Ես կարծում եմ, միգուցե այդ անվստահությունն ավելի շատ կապված, ինչպես դուք նշեցիք, այդ իշխանությունն ու դիմություն հարաբերությունների մեջ, ոչ այդքան, որ այդ երկու կողմերը ինչ-որ լուծումներ են առաջարկում, ինչքան փորձում են ուժեղացնել ստրեսային վիճակը։ Ընդդիմությունն ասում է, այ շատ ահավոր կլինի, եթե իշխանությունը մնա, իշխանությունն էլ ասում է, ահավոր կլինի, եթե ընդդիմությունը գա, և երկուսն էլ ուրեմն աշխատում են այդ վախի ու այդ ահավորի գործոնը ավելի մեծացնել։ Եվ հաջողում է նա, ով կարողանում է խաբել կամ վախեցնել ավելի շուտ ժողովրդին, հա՞։ Կարծում եմ, այո, որտեվ նայեք, մեր հասարակությունը հաճախակի առաջնորդվում է ամենայն դեպս հրապարակայնորեն արտահայտված կարծիքով, աստվածնի սրանք գան կամ աստվածչտա սրանք մնան։ Սա այնքան էլ ճիշտ մոտեցումն է չի, որտեվ իրականում ես կարող անձամբ իմ օրինակով ասել, ես չեմ կարող ասել, որ որևէ քաղաքական գործիչ կամ որևէ քաղաքական կուսակցություն լիովին համապատասխանում է իմ սպասելիքներին։ Ես հաճախակի դրական պատասխաններ եմ ստանում ինչ մի կողմից, այն էլ մյուս կողմից, և բացասական, և կարծում դա բնական է, որտեղ երբ որ դու դառնում ես ինչ-որ ական, հա, Լևոնականից մինչև Նիկոլական, այսպես ասած, դու սահմանափակում ես քո ինքնուրույն ընտրություն կատարելու հնարավորությունը, իսկ եթե դու ինքնուրույն հնարավորություն չես կատարում, դու տիրոջ կարգավիճակ քո համար չես ձևավորում, և այդ ժամանակ դու մշտապես դժգոհ ես ու մշտապես ստրեսի մեջ ես, քանի որ դու կամավոր հանձնել ես քո ճակատագիր ուրիշին։ Ես կարծում եմ, սա է մեր համար ամենամեծ պրոբլեմը, բայց այդ պրոբլեմը լուծվող է իրականում, որտեղ մենք հասկանում ենք, որ ստացել ենք որոշակի ժառանգություն, և խոսքը չի գնում 30 տարվա ժառանգության մասին, խոսքը գնում է հարյուրամյակների մասին, և դրանից այդքան էլ հեշտ
նման ավանդապաշտ ազգին հրաժարվելը այդքան էլ հեշտ չի, մի խոսքով կներեք այս բառախաղը։ Հասկանալ է, ես կուզեի այս ցուցանիշի մենք նայենք նաև մեկ այլ ցուցանիշի աչքերով, հայաստանցիների 56%-ի համար ցանկալի է խաղաղությունը Ադրբեջանի հետ, նույնքան մարդ աջակցում է նաև պայմանագրի ստորագրման սցենարը ըստ այս հարցումների, միգուցե նաև իշխանություն եւ ընդդիմություն չեն կարողանում սպասարկել այս սպասումները, իշխանություն խոստանում է խաղաղության դարաշրջան, բայց տեսնում ենք կամա թե կամա Ադրբեջանի պարտադրանքով, թե այսպես ձախողելու հետևանքով հնարավոր չի լինում հասնել այդ դարաշրջանին, գոնե թղթային մակարդակում, իսկ միգուցե ընդդիմության խոսույթն էլ հեչ խաղաղության մասին չի, այսինքն վերադարձ Արցախ, երբ որ այդպես համաժողով է արվում, միգուցե մարդկանց մոտ հարց է առաջանում, խաղաղ ճանապարհով հնարավոր չի, ոնց ենք վերադառնալու, եւ պատերազմի ինչ որ նշույլներ են տեսնում, կամ նույնը Ոսկե պարով Արցախ քաղաքախոսի մասին միգուցե ասել, այ միգուցե այս քաղաքական համակարգը նաև ցածր վստահություն ունի այս օրակարգը չկարողանալու ապահովելու համար, թե հանրության համար այդքան կարևոր չի խաղաղությունը։ Չէ, ես կարծում իրականում շատ կարևոր է, եւ կարևոր է խաղաղությունը ուզած իշխանության համար, որտեղ այն իշխանությունը, որը չի փորձում հաստատել խաղաղություն, էլեմենտար ձևով չի հասկանում ինչ է նշանակում լինել իշխանություն։ Պարզապես այստեղ կա, կարծում եմ, ուրիշ բան, այսօր խստանալ, այսօրվա աշխարհում խստանալ խաղաղություն մի քիչ դժվար է, մենք տեսնում ենք ինչ է կատարվում ամբողջ աշխարհում, ինչպես են փլվում այդ անվտանգության և խաղաղության բոլոր կառույցները, ինչ արժեք է ստանում նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության անդամի ստորագրությունը որոշակի փաստաթղթերի տակ, հա, խոսքը գնում է, ասենք, թե Ուկրաինայի տարածքային ամբողջականության մասին, որը պարզապես պետք է ապահովագրեն Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան և Ռուսաստանը, փոխանակ Ուկրաինան հրաժարվել ուրեմն ատոմային զենքից, և ինչ կատարվեց դրա հետ, այնպես որ երաշխիքներ ոչ ոք տալ չի կարող, և 100%-ով ոչ ոք չի կարողանում խոստանալ խաղություն, խաղությունը միայն մեր ձեռքում չի, սա բնական է, բայց դա չի նշանակում, որ պետք չի պայքարել խաղության համար, ես կարծում եմ ընդդիմության և իշխանության պայքարը պետք է այդ շրջանակում լիներ, ով ավելի իրատեսական խաղության մոդել է առաջարկում, իրատեսական, էլ եմ ասում, որտև կարծում եմ մեր էլի ոչ վերջի 30 տարվա ընթացքում, այլ հարյուրամյակներ շարունակ կորուստների միգուցե հիմնական պատճառը եղել է ոչ իրատեսական մտածելակերպը, մենք շատ քիչ ենք հաշվի նստել իրականության հետ, մենք հաճախակի հավատացել ենք պարզապես ինչ-որ խոստումների կամ ինչ-որ երազանքների և հաշվի չենք նստել նրա հետ, որ բոլոր նրանք, ովքեր այդ խոստումները տալիս են և այդ երազանքները սերմացնում են մեր մեջ, պարզապես հետապնդում են սեփական շահը, խոսքը գնում է ոչ միայն ահատների մասին, այլ նաև պետությունների մասին։ Իսկ ձեր կարծիքով հանրությունը միշտ է այսպես գերակշիռ մասով ուզեցել խաղաղություն Ադրբեջանի հետ, 56%-ը, ինչպես նշեցի, և ցանկալի է համարում հիմա, և այսպես աջակցում է նման պայմանագրի կնքման հնարավորությանը, որովհետև մենք սովորություն ունենք քննադատել միայն քաղաքական գործիչներին, հա, նախկին իշխանություններին, որ նրանք շատ արմատական էին, մեզ միֆերով էին կերակրում, Փաշինյանին, որ ինքը եկավ իշխանության և շարունակեց միֆերով կերակրել փոխարենը, մարդկանց ասեր դառը ճշմարտությունը, իհարկե այստեղ նաև երաշխիքներ չկան, որ այդ դառը ճշմարտությունը ասելու չէ, կարպեկը դիմանա, ինչ տեղի կունենար, արդյոք չէր պայթի հասարակություն, որովհետև ապրել 25-30 տարի այն պատկերացման, որ մենք հաղթողենք և ծնկի կբերենք ցանկացած հակառակորդի և մեկ օրում իմանալ, որ մեղմ ասած այդպես չէ, դա խոստովանենք շատ սթրեսային կարող է լինել, նկատի ունեմ մեր քաղաքացիների պատկերացումները միշտ են այսպիսին եղել, և որն է այն գլխավոր
եզրահանգումը, պարոն Բաբայան, որ մեկ էս, ինչպես նշեցի, 4 տարվա աղետալի իրադարձություններ պետք է ունենանք։ Կարծում շատ կարևոր հարց եք շոշափում, կփորձեմ իմ հնարավորությունների, պատկերացումների սահմանում պատասխանել։ Գիտեք, սա հասարակական մտածելակերպի փոփոխության անհրաժեշտություն կա։ Փորձեմ բացատրել ինչը, երբ խաղաղությունը դառնում է ավելի մեծ արժեք, քան հաղթանակը։ Հաղթանակը միշտ ենթադրում է, որ ավարտված չի պատերազմը, միշտ կա ռևանշի, ուրեմն հնարավորություն։ Բերեմ մի շատ պարզ օրինակ, Եվրոպայում, ամբողջ աշխարհում, ավելի շուտ նույնիսկ ոչ միայն Եվրոպայում, մայիսի 8-ը նշվում է որպես պատերազմի ավարտ, այլ ոչ թե որևէ կողմի հաղթանակ։ Եվ Սովետական Միությունը, և Ռուսաստանը, և մենք հայերս մայիսի 9-ը միշտ նշում ենք որպես հաղթանակի օր։ Ես հիմա հայտնվել ենք հիմար վիճակի մեջ, որտև մենք գերադասեցինք հաղթանակը խաղության, արդյունքում մենք կորցրեցինք և հաղթանակը, և խաղությունը։ Մեր արժեքը 20-րդ դարի, 21-րդ դարի մարդկային արժեք չէր, նա տեղափոխվել էր միգուցե 20-րդ դարի սկզբի, բայց երկրորդ համաշխարհային պատերազմի երևի ամենակարևոր դասը նա էր, որ խաղությունը ավելի կարևոր է, քան հաղթանակը։ Եկեք դադարեցնենք նոր սահմաններ գծել պետությունների մեջ, եկեք դադարեցնենք իրար հաղթող և պարտվող կողմերին կոչելով։ Եվ արդյունքը եղավ, նրանք, ովքեր գնացին այդ ճանապարհով, արդյունքը եղավ շատ դրական, պարտվող Գերմանիան դարավ հաղթանակող, որտեղ ընտրեց ի տարբերություն առաջին համաշխարհային պատերազմի արդյունքների, հա, երբ Գերմանիան ընտրեց ռևանշի ճանապարհը, պարտվողից դուրս գալ հաղթող, երկրորդ համաշխարհային պատերազմի Գերմանիան չընտրեց ռևանշի ճանապարհը, այլ ընտրեց խաղաղության ճանապարհը, նույնը Ճապոնիան, նույնը Իտալիան, և այսօր դրանք ամենազարգացած երկրներն են, իսկ այն երկրները, որոնք ուրեմն թափահարում էին հաղթանակող կողմի այս դրոշակով, այսօրվա վիճակում գտնվում են ահավոր տնտեսական, մարդկային վիճակի մեջ և շարունակում են փորձել պատերազմով լուծել իրենց պետական կամ ազգային շահեր, ինչպես ուզում եք ասենք։ Այ, բայց մյուս կողմից էլ նայենք, ինչպես հանրությունը չունենա, ասպես ասենք, ռևանշի միտք, ես բոլորի մասին չեմ խոսում, ովհետև ինչպես նշեցի, կեսից ավելին գերակշիռ մասը կողմ է խաղությանը, դա նշանակում է ռևանշի նպատակ չունենալ, հա։ Երբ որ այն պարագայում, երբ որ կան մարդիկ, վստահաբար ունեն, բոլոր պարտված պետություններում էլ այդպես է, երբ որ քո դիմացի կողմը քո ընպարտությունից հետո պրոցեսը չի տանում դեպի խաղաղության և իրական հաշտության, այլ հայտարարում է, որ դու կապիտալացված կողմ ես և պետք է իմ բոլոր պահանջները կատարես, այսինքն միգուցե շատ միամիտ հնչի խոսքս, այսինքն այդտեղ էլ հումանիզմ չկա, նույնիսկ հակառակորդի կողմից, հա, միջդեռ հաղթողներն ի դեպ հումանիզմը հատուկ է, բայց այսպես երևի միջնադարում էր այդպես բառում, ինչպես վարվել նման պարագայում։ Չգիտեմ, միջնադարում էր թե ոչ, դա մի քիչ ասպետական է, հա, այո, այո, իհարկե, դա այդտեղ կա ասպետական, ազնվական մոտեցում, բայց ասպետական և ազնվական մոտեցում դրսևորելու համար պետք է լինես ասպետ և ազնվական, այնինչ չկա այսօրվա մեր հակառակորդի ուրեմն էության մեջ, ավելին կարծում եմ նա իրականում չի հավատում սեփական հաղթանակին, որտեղ այն բառապաշարը, որը մշտապես օգտագործվում է, այն պահանջները, որոնք մշտապես առաջ են բերվում, չեն խոսում հաղթող կողմի մասին, սա բարդույթ է իհարկե,
Գուցե այդ բարդութը եկել է նրանից, որ մոտ 30 տարի նա գտնվում էր պարտվողի կարգավիճակում և շատ դժվար այդտեղ դուրս գալ, հոգեբանությունը շատ արագ չի փոխվում. Միգուցե այդտեղ կա պարզապես էլեմենտար անձնական շահ պահել սեփական ժողովրդին մշտապես այդ վտանգ, վտանգի սպառնալիքի տակ. Ես չունեմ դեղատոմս, բայց ես գիտեմ, որ եթե մենք գտնվենք մեր հակառակորդի հետ, մեր թշնամու հետ նույն դաշտում և փորձենք նույն արժեքային համակարգով հակադրվել նրան, մենք հաստատ պարտված ենք, որտև իր հնարավորությունները, իր կողմնակիցները, իր աջակիցները այդ դաշտում, և եթե մենք էլ տեղափոխվենք այդ դաշտ, կներ շատ ավելի շատ մեզնից, սա միանշանակ է, ուրեմն մենք պետք է փորձենք ուրիշ ճանապարհով լուծել մեր հարցերը, ուրիշ ճանապարհով հակադրվել, խոսքը չի գնում ձենքերը հանձնելու մասին, պարզապես աղոթելու մասին և ասել, որ… Բաց ձերքեր քաղաքականության մասին չէ։ Չէ, բաց հարցակապես, խոսքը գնում է հենց թափ մտեցնող մասին, ես կարծում եմ, որ հիմա առավել ևս այդ փաստերը բարձացել են ջրի երես, իսկ ես հնարավորությունն էի ինքս տեսնել, մենք այդ վիճակը տեղում մենք իսկապես շատ անպաշտպանել։ Եվ դա գիտակցում էին բոլորը, դա դրա մասին խոսել են և նախկին նախագաները, հա, որ մենք ունեցել ենք 80-ական թվականների, զենքից բացի մնացած շատ ու շատ հարցերում, բայց ինչու են հաշտվել այդ գաղափար հետ, որտև հույսը դրել են ուրիշ երկրի վրա, որի շահը ևս մենք ենք մեր համար որոշել կարծեսթե։ Հիշենք մեր հայտնի հասարակական գործիչներին, մտավորականներին, այսպես ասած, որոնք պարզապես ռուսներին բացատրում էին, թե իրենց ազգային շահը ինչ է ենթադրում։ Արդյունքում ստացանք այն, ինչ որ ստացանք։ Ես կարծում եմ, որ պարտությունը նաև, գիտեք, ամեն ինչ ունի իր դրական և բացասական կողմերը, կարծում եմ, պարտությունը դարձնում է կամ առնվազն պետք է դարձնի մարդկանց ավելի իմաստուն, որտև ամեն ինչից կարելի է քաղել և դրականը, և եթե դու պարտությունը չես քաղում այդ դրականը, չես դառնում ավելի իմաստուն և շարունակում ես կրկնել նույն ճանապարհը, դա նշանակում է, որ դու պարզապես որևէ բան չես սովորում, իսկ չսովորելը միշտ բերում է պարտության, նույն հակառակորդը, նույն ադրբեջանցիներ իրենց պարտությունից շատ լավ դասեր են քաղել։ Պարոն Բաբյան, Հայաստանի վարչապետի հետևությունը այս պարտությունից, դատելով նրա հանրային ելույթներից, դա իրական Հայաստանի կոնցեպտն է, և ըստ էության միգուցե Նիկոլ Փաշինյանի համար շատ ուշ է նման կոնցեպտը առաջ բերել, միգուցե ճիշտ ժամանակն է, որովհետև հանրությունը սպասում է, ըստ էության որոշակի վակում կա նաև արժեքային և գաղափարական, որովհետև երբ որ կործանվում են քո 30-ամյա միֆերը, տեղ է բացվում նոր մտածողության, նոր տեսիլքների, միգուցե ազգի համար, որպեսզի ապրեսնի, հա, այսինքն հանուն պետության գաղափարը ինչ-որ ֆորմավորում ստանա, իրական Հայաստանի քաղաքականությունը ըստ էության այն մասին է, որ մենք պետք է բավարարվենք այս տարածքով, հրաժարվենք արտաքին նվաճումների, այդ մեր պատմական ինչ-որ ձգտումներից, միգուցե դա նաև այն մասին է, որ Արցախի և 7 շրջանների հետ բերելու գաղափարից պետք է հրաժարվել, Փաշինյանն ասում է, անգամ մարդկանց վերադարձել, այնտեղ անիրատեսական էր ներկա փաթեթավորմամբ, և նորմալացնել հարաբերությունները հարևանների հետ, նրա հասցենք թուրք, դավաճան և այլն նման պիտակավորում, պնդելով, որ նա զիջողական է ընդդիմությունից, որ նա թշնամու, այսպես այդ բառը չեմ սիրում, բայց օգտագործենք, բանն է օգտագործում, հա, պահանջներն է կատարում, չի սպասարկում մեր շահերը և այլն և այլն, այ ըստ ձեզ այս օրակարգերը ինչի մասին է, և արդյոք ուշացած չի Փաշինյանի համար իրական Հայաստանի քաղաքականությունը։ Իրական Հայաստանի քաղաքականությունը ուշացած չի ոչ մեկի համար, անկեղծ ասած, և կարծեմ ինչքան էլ ուծ զարմանալի թվա, ուծ ես սխալվում եմ, բայց կարծեմ Հայաստանի Հանրապետության
4 ղեկավարներից 3-ը առնվազն առաջնորդվում էին այդ իրական Հայաստանի մոտեցումներով փորձում էին, այո։ Մեղադրանքները թուրք, դավաճան, պարտվող, ծախված հնչել են նաև առաջին նախագահի հասցեին, որը այդ 7 շրջանը և Ղարաբաղը, այսպես ասած, ազատագրել էր կամ գրավել էր մեղադրանքների նույնն էր, և մեղադրանքները իմիդիալոց այդ պատճառով կորցնում են իրենց բուն իմաստ, երբ նրանք հնչում են և ուրեմն նրա հասցեին, ով այդ ամեն ինչը ազատագրեց կամ գրավեց, և նրա հասցեին, ով այդ ամեն ինչը չկարողացավ պահել և հանձնեց։ Ուրեմն կարծում եմ խնդիրը ուրիշ տեղ է գտնվում։ Ես կողմնակից եմ, որ մեր քաղաքական գործիչները աճեն, կողմնակից եմ, որ իրենք կարողանան փոխել սեփական տեսակետը, որտեղ երբ քաղաքական գործիչը չի փոխում տեսակետը, և հպարտանում է, որ նա նույն տեսակետին էր, ինչ-որ 10 տարի առաջ կամ 20 տարի առաջ, նա նշանակում է, որ նա զրկված է զարգանալու ունակությունից։ Աճ չի ունեցել, իհարկե։ Եվ բացարձակապես չեմ ընդունում մեղադրանքներ, երբ ասում են, այ 10 տարի առաջ սա էր, ասում իսկ հիմա սա է, կյանքը փոխվում է։ Ամենազարգացած երկրներում մենք գիտենք ինչքանով չեն համապատասխանում նախընտրական շրջանում տված խոստումները և ուրիշ։ Դա չի խոսում այսպես ասած բարոյական հիվանդության մասին, սա խոսում է պարզապես քաղաքականությունը ճիշտ ընկալելու մասին, որտեղ երբ դու ընդդիմություն ես և չունես ամբողջ ցանկությունը և ամենակարևորը չունես պատասխանատվություն, դու մեկն ես, երբ դու այդ ամենին չստանում ես, դու մյուսն ես։ Եվ ես ձեր հետ համաձայն եմ, որ այստեղ դատապարտելի է ոչ թե նա, որ դու հրաժարվում ես քո նախկին թեզերից, այլ դատապարտելի է, որ դա ուշ ես անում, որտեվ եթե դու դա արագ անես ավելի, մենք ավելի քիչ կորուստներ կունենանք։ Այնպես որ ես կողմնակից եմ այդ փոփոխությունների, իսկ իրական Հայաստանը դա մեր կամքի չի կախված։ Մենք կարող ենք շարունակել ապրել այդ երազանքով, բայց մենք պետք է հասկանանք մի բան, որ այդ երազանքը, ոչ թե իրական Հայաստան, այլ պատմական Հայաստանի, դա գաղութի երազանքն է։ Բոլոր գաղութները, նույնիսկ ամենալավ վիճակում, դատապարտված են ձուլման, դատապարտված են վերացման, լինի դա 50 տարի հետո, 100 տարի հետո, 200 տարի, անկախ նրանից, որ երկրում են, նույնիսկ զարգացած երկրներում ավելի շուտ։ Այդ պրոցեսը մենք տեսնում ենք մշտապես։ Եվ եթե մենք խոսում ենք ազգային շահից, մենք պետք է խոսենք միայն ու միայն պետական շահից։ Եվ վերջերս կատարվում էր շատ ըստ իս անհասկանալի երևույթ, երբ որ ազգային ու պետականը փորձում էին իրարից տարանջատել, և այն իշխանության ներկայացված բաները, թեզերը, որ եկեք պետական դարձնենք ավելի կարևոր, քան ազգայինը, կարծում եմ ճիշտ չէր, որտեվ անջրպետ ավելացնում էր, իրականում ազգայինը դա պետականն է, պետական շահը դա ազգային շահն է, ազգային շահը այն շահն է, որը ենթարկվում է պետության պահանջներին, որտեղ միայն ու միայն պետության սահմաններում, իրական Հայաստանի սահմաններում, դու կարող ես հասնել ազգային շահերին, մնացածը մնալու է պարզապես գեղեցիկ մի հեքիաթ։ Միգուցե պետք է ընդամենը ճիշտ շարադրել, թե ինչ է ազգային և պետական շահը Հայաստանի դեպքում։ Կարծում եմ, այո, որտեղ է միգուցե։ Հա, խնդիր է դա։ Մենք համաձայն ենք, որտեղ որովհետև կնայ կարող են տարբեր ուժեր լինել, ասել մեր ազգային շահերից է բխում Արևմտյան Հայաստան և բոլոր հողերը հետ բերել, այն մյուսը ասի, չէ, այս Հայաստանով ենք բավարարվում, նրան էլ ասեն, դու պետական մտածողություն ունես, այն մեկ ազգային, քանի որ մեծ Հայաստան, սա պետական, քանի որ միայն պետությունով է բավարարվում։ Լրիվ ճիշտ եք, առավել ևս լավագույն օրինակը ես ներկայացնում եմ ուրիշ երկրներ, հա, որտեղ national հասկացողությունը դա պետական է։ Այո, հակադրություն չի, հակադրություն չկա, և կարծում եմ ամենաճիշտը, այո, ճիշտ եք ասում, դա ճիշտ ներկայացնել, դրա մեջ հակադրություն չկա, բացարձակապես, և պետք չի փորձել այն
Քյուր կարծիքը, որը ձևավորված է գուցե հասարակության մի մասի մեջ, որ դրանք իրար հակադրվում է, խորացնել, հակառակ, պետք է ասել, որ դուք սխալ եք, սրանց մեջ հակադրություն չկա։ Բան բան, այդ միֆերի ջարդվելու տրամաբանության մեջ, այդ միֆերից ամենա երևի խորքայինը, որ ասենք ես հանդիպել եմ, միգուցե սուբյեկտիվ եմ տեսակետը և այդքան էլ փաստերի վրա հիմնված չի, դա Ռուսաստանի նկատմամբ մեր հարության, պես ասենք, նվիրվածությունն էր, հա, այսինքն նույնիսկ հանուն Ռուսաստանի հետ բարեկամության և այլը և այլն, 13 թվականին, երբ որ Սերժ Սարգսյանը Հայաստան մտցրեց ԵՏՄ-ը, մեր հանրությունը չափստամբեց, ուկրաինացիք ափստամբեցին, Ռուսաստանը ագրեսիա կիրառեց և ըստ էության փորձեց ճնշել այդ ժողովրդի ինքնիշխանության և ժողովրդավարության ընտրանքի այդ որոշումը, մեր պարագայում ճնշելու բան չկար, որովհետև արդեն ԵՏՄ-ը մտնելու որոշումը կար, հիմա Հայաստանի քաղաքացիները ըստ էության ասում են, որ 58%-ը կողմը ԵՄ-ին մտնելու և ասում են կողմ կքվյարկեն, եթե նման լինի հանրաքվե, 13%-ը դեմ կքվյարկի, 25%-ը չի մասնակցի։ Կարելի ասել, որ այս հարցով ևս հանրությունը ինքը իրեն վերանայում է, ինքը իրեն խմբագրում է, և արդյոք էստեղ էլ ուշացած չէ այդ խմբագրումը։ Լավ ուշ, քան եթեք։ Շնորհակալություն հարցի համար, նախ ասեմ մի բան գուցե մի քիչ, չեմ կարծում, որ հորատեսական։ Ես չեմ հավատում ժողովրդների մեջ բարեկամության։ Բարեկամությունը կարող է լինել մարդկանց մեջ, որոշակի հանգամանքով։ Ժողովուրդը շատ լայն հասկացություն է, ինչպես կարող այս ժողովուրդը լինի քո բարեկամը, անուն ինչի, դա հիմնականում օգտագործում են քաղաքական գործիչներ և դա բացարձակապես դատարկ կոնտեքստից դուրս այդ արարությունը, շատ գեղեցիկ, շատ սիրուն արձաններ դնելու համար հայ-ռուսական բարեկամության, ուրեմն 120-ամյակին կամ եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ կա շատ ավելի կարևոր հարց։ Այդ բարեկամություն ասածը հիմքում ուներ լրիվ ուրիշ բան։ Այդ բարեկամություն ասածի մեջ կար վախ Թուրքիայի հանդեպ, ընդ որում բարեկամ ժողովրդից ուրեմն ամբողջովին ներծծված, որ եթե մենք չլինենք, իրենց միակ երազանքը քեզ ոչնչացնելն է։ Եվ մարդիկ ընդհանրապես դժվար են խոստովանում, որ ինչ-որ բանից վախենում են։ Եվ դրան տալիս են ուրիշ անունը։ Այո, դրան տալիս են բարեկամություն, իհարկե։ Հետո, երբ որ առնչվում ես արդեն կյանքի հետ, ռեալ վիճակի հետ, հասկանում ես, որ այն ամբողջ բանը, շենքը, որը կառուցված էր այդ գաղափարների վրա, փլվում է շատ արագ։ Պարզվում է, ոչ մի բարեկամություն չկա, պարզվում է, շատ արագ կարող են քեզ նույնիսկ կենցաղային մակարդակով քո ժողովուրդը, ինչպես ասես, մեղադրեն, անուններ կպցնեն, հա, չոքնեն եկած ժամանակ, որտեղ դու առաջնորդվել ես ոչ թե պետական շահերով, պետական ինստիտուտների զարգացումով, քո շահը ինչքանով է համընկնում, էլի կարող էր ինչ-որ տեղ համընկնել այդ երկրի շահին։ Դրա համար ես հիմա, անկեղծ ասած, այդքան էլ լավ չեմ ընկալում, լավ նկատում եմ դրական իմաստով, այդ ուրեմն լիակատար բարեկամությունից անցնել լիակատար թշնամության։ Դրանք նույն մեդալի երկու կողմն են, ես ռեալ մոտեցման, ինչ-որ շահեր կարող ունենանք միասին, բայց շատ ու շատ հարցերում մենք կարող ենք իրար հետ համաձայն չլինել, և դա բնական է։ Իսկ եվրոպական ձգտումների այսքան խորացվածությունը Հայաստանյան հանրությունում ինչով կբացատրեք, արդյոք մեր հանրությունը եկել է այն գիտակցության, որ զարգացումը, արդիականությունը, ժամանակակից պետություն ունենալու հեռանկարը և բանաձևը մենք կարող ենք ունենալ ԵՄ-ի ինտեգրացիայի ճանապարհով գնալուց, ես չեմ ասում, որ մենք վաղը կդառնանք այդ միության անդամ, բայց կան պետություններ, որ մի օրը սկսում են ինտեգրացիան, բովանդակությունն են իրենց սկսում փոխել և ինչ-որ մի օր որոշում են կայացնում տեխնիկական աշխատանք անել
արդեն անթամակսելու հայտնել կասնեն, կարող է պետություններ լինեն, ուղղակի իրենց բովանդակությունը փոխում են, բայց տեխնիկական հայտը չեն էլ ներկայացնում, որովհետև այնքան սերտ են EMA-ի ստանդարտներին արժեբանությանը, որ կարիքը չեն տեսնում, միգուցե իրենք ավելի զարգացած են, եւ արդյոք այդ Ռուսաստանից վախն է, որ այս հետխորթային երկրներն են, հատկապես Հայաստան, Վրաստան, Մոլդովա, Ուկրաինա, տվել է այդ հնարավորությունը ազատ ապրել, այսինքն երբ որ բացվել է հնարավորություն փոքրինչ հեռանալ Ռուսաստանից այդ ճնշումներից ազատ ապրել, այս ժողովուրդը կարծես ուզում են օգտագործել, այլ հարց որ կենտրոնը միտեղ փափուկ ուժով, միտեղ ռազմական ուժով ձգտում է արգելակել այդ փախուստը, եթե կարելի է այդպես ասել, ինչ կարող եք ասել այս մասին, բոլորն։ Ես անկեղծ ասած չեմ կարծում, որ այդ տոկոսը պայմանավորված է խորգիտակությամբ, թե ինչ արժեքային համակարգում ենք մենք ուզում հայտնվել, քանի որ իրականում պահանջվում է մեծ ինքնուրույն աշխատանք, պետք է փոխվի ամեն ինչ, աշխատանքի հանդեպ վերաբերմունք, կյանքի հանդեպ վերաբերմունք, դիմացինի հանդեպ վերաբերմունք, տոլերանտությունը պետք է դառնա իշխող մեր հասարակության մեջ, այդ պիտակավորումը, դատապարտումը, մենք հաճախակի տեսնում ենք նույնիսկ մարդկանց կողմից, որոնք կարծես թե արևմտյան արժեքներ կրող են, անհանդուրժողականություն, վիրավորանք եւ այլ, պիտակավորում եւ այլն եւ այլն, կարծում եմ այստեղ նաև մի որոշակի գործոն է նեղացվածություն Ռուսաստանի, եթե ոչ այստեղ, ապա այնտեղ։ Ես կարծում եմ այստեղ էլ մեծ բացատրական աշխատանքի կարիք կա, որ դա մեզ է պետք և որ այդ տեղը մերն է, մենք ոչ մի տեղ չենք տեղափոխվում, եթե մենք ուզում ենք իսկապես լինել զարգացած առաջադեմ երկիր, եթե մենք խաղություն ենք ուզում մեր համար և պաշտպանվածություն ենք ուզում մեր համար, մենք պետք է ինքներս դա կառուցենք, մեզ կարող են օգնել, մեզ կարող են խորհուրդ տալ, բայց մեր փոխարեն ոչ ոք չի կարող։ Դա կարևոր գիտակցություն։ Շատ կարևոր է, որտեղ միջ այսօր մեր փոխարեն կառուցում էին մեր անվտանգությունը, որը չաշխատեց, կառուցում էին մեր տնտեսությունը, մեր այսպես ասած հիմնավոր ճյուղերը, հա, վերցրել էին, որ փոխարեն կառուցում էին, և փաստորեն ոչ մի բան չէին կառուցում, կամ կառուցելուց այնպես էին կառուցում, որ դա մրցունակ չէր, և դա պարզ է։ Եվ մենք դեր չունեինք մեր պետության անվտանգության ապահովման եւ որպես մի մարդ, որը 2013 թվականին հենց հրապարականորեն ասեց, որ բացարձակապես չի կիսում այդ ԵԱՏՄ-ի մեջ մտնելը, եւ դեռ չկա ոչ մի պատերազմի սպառնալիք եւ այլն եւ այլն, մոտեցումը շատ պարզ էր։ Կյանքը պահանջում է յուրաքանչյուր մարդուց որակ, եթե դու ուզում ես զարգանալ կյանքի ռիթմի հետ։ ԵԱՏՄ-ն որակ չէր պահանջում, հակառակ, ԵԱՏՄ-ն պնդում էր, որ քո որակը ցածր է և քո որակով դու կարող ես լինել միայն մեր դաշտում։ Ցածր որակը դա միայն ուրեմն քո արտադրված հանքային ջուրը չի, կամ կարագը չի, կամ մածունը չի, դա նաև քո զինված ուժերն են, դա նաև քո գիտությունն է, նաև քո կրթությունն է, նաև քո առողջապահությունն է, նաև քո մշակույթն է, ամեն ինչ, եթե դու կամավոր քո համար դնում ես շատ ցածր նշաձող, դու արդյունքում ստանում ես այն, ինչ որ ստացանք մենք, որտեղ մենք ինքներս չբարձրացրեցինք դա, մենք ինքներս ճիշտ, ավելի շուտ փորձեցինք մեր աչքերը փակել և չհասկանալ, որ այդ ցածր որակի թույլտվությունը մեր համար ևս կրում է քաղաքական իմաստ, որ ուզած ժամանակ այն, ինչ որ մենք հիմա տեսնում ենք, ոչ միայն մեր երկրի հանդեպ, կարելի է փակել այդ ուրեմն ճանապարհը, իսկ եթե որակը բարձր է, ոչ ոք չի կարող փակել քո ճանապարհը, ով կփակի կթույլի, որտեղ դու կտաս այդ որակ ուրիշներին, որոնք այդ որակի պահանջում են։ Այնպես որ կարծում եմ, եթե մենք հասկանանք, որ Եվրոմիության անդամ դառնալը դա պարզապես վիզաների ազատագրում չի, և ամբողջ հմայքը դրա մեջ չի, այլ հմայքը նրա մեջ չի, որ այստեղ Հայաստանի Հանրապետությունում դու ստեղծես մի երկիր, որը
իր հետ նույն երկրների մի ընտանիքում կապրի խաղաղ եւ պաշտպանված։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Բաբայան։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ի զրուցակիցը Ռուբեն Բաբայանն էր։